Թումանյանի կաքավիգովքը արվեստասեր հանրությունը միաբերան է երգում։ Այսօրվանից ընթերցողի սեղանին կլինի գերմաներեն թարգմանությամբ վարպետի երկու նոր գիրք։ Գերմանախոս հանրությունը մանուկից մինչև տարեց հնարավորություն կունենա ծանոթանալ Թումանյան հանճարի գրչին։ Հեքիաթների գրքի կազմման նախաձեռնողը եղել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության Գյումրու հյուպատոսությունը, իսկ մյուս գրքինը Հովհաննես Թումանյանի թանգարանը։ Այս երկու գրքերը փաստացի իրար լրացնում են, որովհետև թանգարանի կողմից հրատարակված գրքում հեքիաթները ներառված չեն, և Թումանյանի այլ ժանրի ստեղծագործություններ են՝ պոեմներ, հոդվածներ, ուրեմն պատմվածքներ։ Առաջին անգամ գերմաներեն թարգմանվել են նաև Թումանյանի քարյակները, գրքերը, որոնցից մեկը տպագրվել է Գյումրիում, իսկ մյուսը Երևանում, Թումանյանի 150-ամյակի լավագույն նվերներից են։ Գյումրիում Գերմանիայի հյուպատոսը կարևոր համարեց նաև Գյումրիում ծնունդ առած գիրքը նկարազարդող Վահան Թոփչյանի մասնակցությունը։ Թումանյանը, որը մեծ հումոր ունի, ես տողատակերի հումոր, նույն ձևով Վահան Թոփչյանի հումորը կարելի է այստեղ իրոք ռեզոնանս է ստացվել։ Այս գրքի ստեղծման նախաձեռնությունը մեկնարկել էր դեռ 7 տարի առաջ, և շատ ուրախ ենք, որ այն վերջապես իրականություն դարձավ։ Թումանյանական պարզ ու մաչելի լեզվի մատուցումը գերմաներեն Հայդելբերգի համալսարանի ուսանողը բարդ չի համարում։ Կարծում եմ, որ կարևոր է մերս համար, որ հիմա գրականությունը հայկական հնարավորինս շատ թարգմանվի և ներկայացվի միջազգային տարբեր հարթակներում։ Թումանյանի 150-ամյակի առիթով հոբելյանական գրքերի թարգմանական շարքն այսքանով չի եզրափակվում։ Նախորդ տարի վրացերեն է թարգմանվել 3 ժողովածու, շուտով կներկայացվեն նաև արաբերեն թարգմանություններ։ Նարե Ոսկանյան, Ռուզանա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։